Բարև ձեզ, մեդիա կենտրոնում այսօր կքննարկենք Բուհերը հակառակ իշխանությունների խոստումների քաղաքականացվում են։ Ինչու թեման ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Սերոբ Խաչատրյան, կրթության փորձագետ, Ավետիք Մեջլումյան, հանրային քաղաքականության ինստիտուտի տնօրեն, Յուրի Մովսիսյան, ռեստարտ ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամ։ Հրավիրել էինք նաև Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության ներկայացուցիչին, այնտեղ իզալմանից մեզ ասացին, որ չափազանց զբաղված են և չեն հասցնի պարզապես։ Հեղափոխության տրամաբանության մեջ էր մտնում նաև Բուհերի կրթական հաստատությունների ապակաղաքականացումը և վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իր ելույթներում բազմիցս քննադատել է նախկին իշխանություններին, երբ քաղաքականացնում էին կրթական հաստատությունները Բուհերը։ 2019-ին անգամ ժամանակին կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը նկատեց, որ արդեն 99%-ով ապակաղաքականացված են Բուհերի խորհուրդները։ Ես գնահատական չտամ, կխնդրեի ձեր տեսակետը, որքանով է այդ խոստումը կատարված և ինչ ունենք այսօր, պարոն Խաչատրյան, թերևս ձեզնից սկսենք։ Շատ լավ, նախ ես ասեմ, որ ընդհանրապես Բուհերի քաղաքականացումը լավ բան է, որովհետև մեզ մոտ քաղաքականությունը այնքան վարկաբեկված է, որ ինչ որ կապվում է քաղաքականության հետ, համարվում է վատ բան, բայց արիստոտելյան իմաստով քաղաքականություն բառը նշանակում է ունենալ այլ ընտրանքներ, ընտրության հնարավորություններ, այսինքն իմաստը սա է, բայց մեզանում միշտ Բուհերը դարձել են որոշակի քաղաքական օրակարգերի սպասարկող, և այդ իմաստով իհարկե ես շատ կուզենայի, որ իսկապես Բուհերը քաղաքականացվեն լավ իմաստով, լինեն այլ ընտրանքներ, լինի որոշակի կոնցեպտուալ մոտեցում, բայց մեզ մոտ Բուհերը շարունակում են, այսպես ասենք, մնալ իշխանությունների վերահսկողության տակ։ Իրական հարցը ես այդպես կձևակերպեի, որ Բուհերը ինքնավարություն չունեն և շարունակում են բավական խիստ ձևով վերահսկվել իշխանությունների կողմից։ Սա է մեր հիմնական խնդիրը։ Եվ իհարկե այս վերջին տարիներին տարբեր այսպես փոփոխություններ եղան։ Սկզբնական շրջանում իշխանությունը ավելի լիբերալ էր, այսինքն փոխվեցին խորհուրդների կազմերը, այնտեղ ուղղակի փոփոխությունը եղավ այն, որ եթե առաջ նախարարներ էին հիմնականում ներկայացված, վարչապետ, երկրի նախագահ, հեղափոխությունից հետո այդ մարդիկ փոխարինվեցին, ասենք, փող նախարարներով, վարչության պետերով, փող մարզպետներով, այսինքն ռանգը իջեցվեց պաշտոնյաների, բայց ընդհանուր օպերացիոն համակարգը ըստ էության չփոխվեց։ Ճիշտ է, մենք ունեցանք նաև Բուհեր, որտեղ նույնիսկ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ ընտրվեցին խորհրդի նախագահ, օրինակ Շիրակի պետական համալսարանը, Վանաձորի համալսարանը, տնտեսագիտական համալսարանը Հայաստանի, բայց ընդհանուր առմամբ իհարկե մոտեցումը այն էր, որ պետք է Բուհերը վերահսկվեն։ Իրավիճակը բավական փոխվեց պատերազմից հետո, որովհետև մի շարք Բուհեր հայտարարություններով հանդես եկան, պահանջելով իշխանության հրաժարական, և սա ըստ էության փոխեց իշխանության օրակարգը նաև։ Իշխանությունը հասկացավ, որ քանի որ իր դիրքերը թուլանում են, հետևաբար այդ նախկին որոշակի լոյալությունը Բուհերի հանդեպ պետք է խստացնել, և հիշում եք արդեն այս տարվա մարտին ընդունվեց բարձրագույն կրթության և գիտության օրենքը, և այնտեղ արդեն կառավարությունը շատ անսպասելի ձևով պահանջեց հոգաբարձուների խորհրդում ձայների մեծամասնություն, որը իսկապես շոկային էր անձամբ ինձ համար, որովհետև ես հիշում եմ, որ մինչև 18 թվականը մենք պայքարում էինք, որ ասենք, ինչու պետք է Հայաստանի Հանրապետության վարչապետը հաստատի հոգաբարձուների խորհրդի կազմը, այս հարցի համար էինք պայքարում, և դա համարվում էր որպես միջամտություն Բուհերի ինքնավարությանը, որ եթե վարչապետը հաստատի հոգաբարձուների խորհրդի կազմը, դա խաթարում է Բուհերի ինքնավարությունը։ Այսպիսի բաների համար պայքարող մարդիկ հետո որոշեցին, որ չէ, պետք է հոգաբարձուների խորհրդի կազմը ոչ միայն վարչապետը հաստատի, այլ պետք է կառավարությունը այդ կազմում ունենա մեծամասնություն։ Սա ուղղակի, ասենք, ես սա այսպես եմ մեկնաբանում, հա, քանի որ արդեն դիրքերը թուլացան իշխանության, իշխանությունը մոռացավ իր սկզբունքները և փորձեց
իրավիճակից ելնելով հարցելուց էլ, իսկ իրավիճակը պահանջում էր խստացնել մոտեցումները և իհարկե ծամանադրական դատարանում այս օրենքը ճանաչվեց հակաիրավական և պաստորին նորից հետ գնաց։ Սա իհարկե նաև մեծագույն ծախողում էր, որը ըստերության նշանակում այսքան չարչրկելուց հետո այդ օրենքը ընդունվեց հակասամանադրական օրենք։ Ընդհանուր և վերջի ես ընտրություններին էլ անդրադառնամ, ինչն է հիմա մտահոգում, որ այս փոփոխությունների արդյունքում վերջերս երեք բուհերում ընտրություններ եղան. Բժշկական համասարանը, Երևանի պետական համասարանը և մանկավարժական համասարանը։ Եվ ցավալին այն է, որ երեք բուհերում էլ կար ռեկտորի մեկ թեկնածու։ Այսինքն մենք էլի վերադարձանք այն հին ժամանակներին, երբ որ լինում է մեկ թեկնածու և ոչ ոք, այսպես ասենք, չի ցանկանում կամ ռիսկ չի անում դիմել, որ հաշվելով, որ անիմաստը, որտեղ արդեն ամեն ինչ որոշված է։ Շնորհակալություն, պարոն Մեջլումյան, դուք ուսումնասիրություն ունեիք, հետազոտություն, որտեղ անդրադարձել էիք նաև բուհերի քաղաքականացման թեման, եթե կարելի է կոռուպցիոն, այսպես փիլիսոփայությամբ, խնդրեմ ներկայացրեք ձեր ուսումնասիրությունը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյանը շատ համակողմանիորեն բավական համապարփակ ձևով ներկայացրեց իրավիճակը ու կարելի ասել ախտորոշումը բավական ճշգրիտ տրվեց, այդ առումով երևի դժվար կլինի այս գնահատականներին ինչ-որ բան հավելել, բայց եթե խոսեմ հենց մեր հետազոտության կոնտեքստում, հետազոտությունը իրականացրել ենք ԱՄՆ ՄԶԿ և Transparency International-ի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ և նպատակներ գնահատել ՏՀԶԿ շրջանակներում 2000 հապավումները, եթե կարելի է ասենք, որովհետև տնտեսական համագործակցության և զարգացման կազմակերպություն կամ առավել հայտնի OECD հապավումով, OECD շրջանակներում 2018 թվականին Հայաստանին ներկայացված հակակոռուպցիոն միջոցառումների առաջարկությունների կատարման գնահատումն ենք արել և այդ առաջարկությունների մի զգալի մաս 5 խոշոր առաջարկություն իրենց 16 բաղադրիչներով նվիրված էին բարձրագույն կրթության ոլորտին։ Ցավոք տեսնում ենք, որ գրեթե ոչ որևէ բաղադրիչի առնչությամբ դրական առաջընթաց չունենք, այսինքն նույնիսկ եթե կան որոշակի դրական արդյունքներ, դրանք պայմանավորված են այլ հանգամանքներով կամ շատ ավելի վաղ էր մեկնարկել դրանց իրականացումը և կարելի ասել որևէ կերպ այդ առաջարկությունները այդպես էլ չեն ընկալվել որպես անհրաժեշտ ու կարևոր մի բան մեր բուհերի կամ կրթության նախարարության կողմից։ Ինչ վերաբերում է քաղաքականացման խնդրին, որի վերաբերյալ ևս առաջարկություններից մեկի բաղադրիչն էր դրան առնչվում, որ պետք է ապահովել ապաքաղաքականացումը, այստեղ հիմնականում տեսնում ենք միայն օրենքի նախագծում որոշակի փոփոխություններ, բայց այստեղ էլ խնդիրը, ինչպես պարոն Խաչատրյանը նշեց, այն է, որ օրենքը, ինչպես գիտենք, նախագահը չստորագրեց, վիճարկեց սահմանադրական դատարանում և օգոստոսին սահմանադրական դատարանը այդ դրույթները կառավարման հետ կապված ճանաչեց հակասահմանադրական։ Հիմա նոր արդեն լրամշակված հոկտեմբերին, այս տարվա հոկտեմբերին լրամշակված տարբերակում կարծես որոշակի լուծումներ գտնվել են, արդեն խորհրդի կազմը ոչ թե 9 անդամից է բաղկացած լինելու, այլ 12, եթե նախկին տարբերակում այդ վիճարկված դրույթը ասում էր, որ 5 ներկայացուցիչ ունենալու է հիմնադիրը կամ կառավարությունը, այս դեպքում կարելի ասել, որ հավասար է բաշխված, այսինքն 6-ը, 12-ից 6-ին առաջադրում է բուհը, հատկապես ակադեմիական խորհուրդը, և 6-ին արդեն հիմնադիր մարմինը, կառավարությունը։ Եվ ևս 2 կարևոր բան կա այդ օրենքի լրամշակված, նախագծի լրամշակված տարբերակում, 2 կարևոր սահմանափակում, որ բուհի կառավարման խորհրդի անդամ չեն կարող լինել կուսակցության ղեկավար մարմիններում պաշտոն ունեցող կամ ղեկավար մարմիններում ներառված, ներգրաված մարդիկ, և երկրորդը, որ չեն կարող խորհրդի անդամ լինել քաղաքական
պաշտոն զբաղեցնող անձինք։ Ճիշտ է, այս կարգ եւ օրենքը եւ այս կարգավորումները դեռ ուժի մեջ չեն մտել, բայց ինքնին արդեն դրական հանգամանք է սա, այսինքն եթե այս կարգավորումները արդեն սկսեն գործել, մենք արդեն նկատելի փոփոխություններ կտեսնենք, օրինակ ԵՊՀ, գիտենք, ԵՊՀ խորհրդի ղեկավարը նախագահ Սուրեն Պապիկյանն է, ով միաժամանակ նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավար Մարմնի անդամը, եթե ճիշտ եմ հիշում, նաև կուսակցության խորհրդի ղեկավարն է, եթե ճիշտ եմ հիշում, վարչության նախագահ, այսինքն առնվազն այս մի ակնհայտ դեպքով արդեն սահմանափակում կլինի, եւ նույնը նաեւ այլ բուհերի դեպքում, այսինքն այս երկու կարգավորումը կարելի համարել դրական քայլ, բայց էլի կրկնեմ, որ ընդհանուր ախտորոշումը ցավոք սրտի ճիշտ այն առումը, որ միայն կարգավորումների մակարդակով ենք քայլ կատարել, այն էլ կիսատ այն առումը, որ դեռ ուժի մեջ չեն մտել, այսինքն պրակտիկան դեռ կարելի ասել իներցիայով շարունակվում է։ Շնորհակալություն, Յուրի Մովսիսյանը, բացի այն, որ ռեստարտ ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամ է, նաև հենց ուսանող է։ Յուրի, երբ 2018-ին այդ շարժումը կար, բոլոր այդ փողոցերից դուրս եկել, ուսանողները շատ մեծ դրակատարություն էին, և դուք էլ ձեր նախաձեռնությունը պայքարում էր նման երևույթների դեմ, ի՞նչ եք անում այսօր և ինչպես եք նախընկալում այս կտրուկ փոփոխությունը վերաբերմունքի։ Շնորհակալություն, նախ կուզեի անդրադառնալ երկու ծայրահեղ, այսպես ասած, մոտեցումների։ Հիմնականում ներկայիս ապաքաղաքականացվածության իրավիճակը, երբ փորձում ենք գնահատել, երկու ծայրահեղ համեմատություններ են կատարվում։ Նախ առաջինը մինչև 2018 թվականն ընկած իրավիճակի հետ, սա կարծես փորձ է արդարացնելու ներկայիս իրավիճակը, և հեղափոխական այդ գործընթացների ժամանակ հնչած խոստումները։ Ինչի ես սրանց հետ համաձայն չեմ, որովհետև նախ այդ խոստումները, որոնք տրվեցին 2018 թվականի ընթացքում այդ հեղափոխական գործընթացներ, շատ հախուռն էին, երբեմն նաև հակասող, օրինակ եթե հիմք վերցնենք Նիկոլ Փաշյանի այն հայտարարությունը, թե օրինակ բուհերը պետք է անցնեն ամբողջովին ինքնակառավարման, իհարկե դրա մեջ որոշակի մենք ռացիոնալ հատիկ դժվար գտնենք, ու ես կոնկրետ նույնիսկ համաձայն չեմ դրա հետ։ Ավելի շատ խոսքը գնում էր, որ պետությունը իր լիազորված մարմնի միջոցով պետք է որոշակի մասնակցություն ունենա, սակայն մենք ոչ միայն այսօր չունենք այդ խոստումը իրականացված, այլ ավելի, ինչպես նշվեց, պատերազմից հետո քաղաքական իշխանությունները փորձում են առավել վերահսկողություն իրականացնել բուհերի կառավարման խորհրդում, ինչը ցավալի է, ու նաև շատ հիասթափեցնող մեսիջներ են, այսպես ասած, ուղարկում հեղափոխության մասնակցած ուսանողներին, որովհետև եթե դիտարկենք տարբեր սոցիալական շերտեր, ովքեր մասնակցեցին հեղափոխական գործընթացներին, երևի թե ուսանողությունը միայն այն հասարակության շերտներ, որ հստակ ձևակերպել էր, թե ինչ խնդիրներ կան, ինչպիսի լուծումներ էինք առաջարկում ու առաջ էին քաշում ազատ անկախ այդ բուհերի գաղափարը, ինքնուրույնությունը բուհերի, ուսանողական ինքնակառավարման մարմինների անկախության և ինքնուրույնության սկզբունքը, բայց փաստացի կարելի ասել այսօրվա իրավիճակը, երբ գնահատում ենք, նաև ուսանողների մեղքն է, որ հետագայում հետ հեղափոխական շրջանում չկարողացան քայլեր ձեռնարկել, նաև իշխանությանը ստիպելու այդ բարեփոխումները կատարել։ Ինչու չկարողացան, ասեք։ Ես ճիշտ ասած, միշտ իմ ընկերներին այդ հարցը տալիս եմ, որովհետև կոնկրետ երկու տարվա այդ ժամանակաշրջանում ես ծառայության մեջ էի, ու ինձ համար շատ ցավալի էր, ու երբ 17-18 թվականին ես սովորում եմ Երևանի պետական համալսարանում, այն ժամանակ իհարկե աղաղակող դեպքերը շատ էին, բայց երբ վերադարձա, իհարկե այդ աղաղակող դեպքերը այլևս գոյություն չունեն, սակայն մի շարք ցավալի հանգամանքներ ինձ համար պարզ դարձան, մասնավորապես օրինակ վարչական ապարատում, այսպես ասած, մարդիկ կային, ովքեր օրինակ ճնշումներ էին գործադրում միջև հեղափոխություն ուսանողների վրա, բայց պարզվեց օրինակ հեղափոխությունից հետո իրենց պարգևատրում էին, չգիտեմ, օրինակ նախարարության կողմից ինչ-որ դասային աստիճաններ են ստանում նույնիսկ, ու հենց այս հիասթափեցնող մեսիջները հենց նաև սա նկատի ունեմ, իսկ ինչ նաև կարևոր ուսանողական այդ ինքնակառավարման մարմինների հանգամանքը, նայեք փոփոխությունը 10, մինչև 18 և 18-ից հետո, եթե համեմատում ենք,
ֆակուլտետային մակարդակում որոշակի չափով, այսպես ասած, ազատականացվեց, եթե այն ժամանակ կարելի էր սխորդ մտնել ու միանգամից քեզ կուսակցական, այսպես ասած, վկայական էին հանձնում, այսօր կարելի ասել գոնե եթե քաղաքականացված են, ապա ինչպես նշվեց, լավ իմաստով են քաղաքականացված, այսինքն ինչ որ չկան կուսակցականներ, որոնք առաջ են տանում իրենց կուսակցության գաղափարները կամ ինչպես օրինակ երիտասարդական հիմնադրամ գոյություն, այսպիսի սերտաճում գոյություն չունի, բայց այնուամենայնիվ միշտ մենք Երևանի պետական համալսարան ցուցիչ ենք ընդունում քաղաքականացվածության մակարդակը Հայաստանում չափելու համար Բուհերում, ու այս առումով ղեկավար կազմը փոփոխություններ տեղի չունեցան ու սխորթում, ինչը իհարկե ես իհարկե չեմ ընդունում, որ ասում են ղեկավար կազմում ու սխորթների, հատկապես Երևան պետական համալսարանում, հանրապետականացված են կամ որևէ այլ կուսակցության անդամներ են, բայց այնուամենայնիվ ես մի ակնառու դեպք եմ լավ հիշում, 18 թվականին մարտին մինչ հեղափոխությունը, երբ ԵՊՀ-ում քննարկում էր բարձրագույն կրթության մասին օրենքը, այդ ժամանակ ներկա էր նաև Արայիկ Հարությունյանը, այն ժամանակ իհարկե ընդդիմադիր, և ու սխորհրդականները, էլի նույն ղեկավար կազմը, որ այսօր գոյություն ունի, ու կարծես այսօրվա համեմատության ներքո կարծես վարքագծի և կարծիքների տեղափոխություն է տեղի ունեցել։ Արայիկ Հարությունյանը այն ժամանակ քննադատում էր, որ այդ հոգաբարձությունների խորհրդի նախագահը չպետք է լինի Սերժ Սաքսյանը կամ այլ կուսակցական, իսկ ուսխորհրդի ղեկավար կազմի ներկայացուցիչները ասում են, որ մենք լոյալ ենք դրա հանդեպ, հիմա կարծես նրանք քննադատում են այդ բանը վարքագիծի իշխանությունների կողմից, իսկ Արիկ Հարությունյանի և մնացածի կողմից կարծես դրանք արդեն նորմալ բան են դարձել, ու Արիկ Հարությունյանի 2018 թվականի մայիսի հայտարությունը ես լավ հիշում, երբ նա ասաց, որ լուրջ բարեփոխումներ են տեղի ունենալու, այսինքն լուրջ բարեփոխումներ ասաց, մենք հասկանում ենք համակարգային բարեփոխումներ, սակայն նաև այսօրվա իրավիճակը, այսպես ասած, մի հատ ամորֆ իրավիճակ է ստեղծվել, ու կարելի ասել, չի կարելի գնահատել, որ եթե աղաղակող դեպքեր չկան, այսինքն ինչ-որ ճնշումներ չկան, ուրեմն Բուհերը ապա քաղաքականացված են կամ քաղաքականացված են լավ իմաստով։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ձեր կարծիքով ինչու է իշխանությանը անհրաժեշտ ունենալ վերահսկելի կրթական համակարգ ըստ էության, վերահսկելի հանրակրթություն, վերահսկելի բուհական համակարգ, ընդ որում ըստ էության կրթության որակի հաշվին, ինչքան հասկանում ենք։ Դա իհարկե պարզ է շատ, դերևս Թոմաս Հոբսն է ժամանակին ասել, որ զգուշ եղեք համալսարանների հանդեպ, նրանք պետք է վերահսկվեն, պատճառները մի քանիսն են, առաջին պատճառը այն է, որ կրթական համակարգը ունի բավական մեծ ընդգրկվածություն, այսինքն մենք ունենք 400 000 աշակերտ, ունենք մոտ 80 000 ուսանողներ, եթե դուք դրանց գումար եք նաև աշխատողներին, ընտանիքի անդամներ և այլն, կարելի ասել, որ Հայաստանի հասարակությունը գրեթե ամբողջությամբ, այսպես թե այնպես, առնչվում է կրթական համակարգին, դրա համար կրթական համակարգը կառավարելի պահելը շատ էականա ցանկացած իշխանության համար, որը այսպիսի, այսպես ասենք, ծանր վիճակներում է հայտնվում, ինչի զարգացած երկրներում դա կարևոր չի, որտեղ ընդեղ ասենք մարդիկ հանգիստ վիճակ է, ընտրությունով գալիս են, ընտրությունով գնում են, մեզ մոտ անընդհատ լարվածություն կա և նաև որոշակի ռիսկեր կան, պատերազմ և այլն ծանր տնտեսական վիճակ, դրա համար այդ ճգնաժամերը ստիպում են իշխանությանը փորձել վերահսկել կրթական համակարգը, որտեղ եթե դուք հիշում եք, պատերազմից հետո այդ մեծ ալիք եղավ, չէ, հրաժարականների պահանջ, նույնիսկ ես հիշում եմ դպրոցի տնօրեններ եղան, որոնք հացադուլ էին հայտարարում պահանջելով վարչապետի հրաժարական և այլն, Facebook-ում բավական, և դրանից հետո արդեն սկսեց ուժեղ վերահսկողություն, ինչ են գրում տնօրենները Facebook-ում, ինչ են լայքում, և այո, ցավոք եղան նաև պաշտոնանկության դեպքեր, երբ որ տնօրենները հեռացվեցին ինչ-ինչ բաներ գրելու համար, սա է հիմնական պատճառը, ընդգրկվածությունը մեծ է կրթության համակարգում, շատ են մարդիկ, որոնք այս ոլորտում են, և երկրորդը երկիրը պերմանենտ ճգնաժամերի ու ցնցումների մեջ է, և դրա համար իհարկե պես շատ լիբերալ, եթե իշխանությունը իրեն պահի, դա ակնհայտորեն բերելու է իշխանության կորստի,
Իսկ Հայաստանում մենք դեռևս չենք ունեցել այդպիսի դեպք, որ իշխանությունը հեշտությամբ կորս համաձայնի իշխանության կորստի հետ։ Եվ մինչև պարոն Մեջլումյանին հարցս ուղղել եմ, նաև խնդրում եմ պարոն Խաչատրյան ասեք, թե կրթության որակի վրա նման մոտեցումը ինչ հետևանքներ է ունենում։ Պետք է ասել, որ անպայման ունենում է, որովհետև կադրային հարցերը օրինակի համար շատ հաճախ լուծվում են լոյալության սկզբունքով, ոչ թե պրոֆեսիոնալիզմի սկզբունքով։ Տեսեք, օրինակ խնդիրներից մեկն էլ այն է, որ չնշեցինք, ռեկտորներին ներկայացվող պահանջները իջեցվեցին։ Սա իմ կարծիքով էլի անթույլատրելի բան է։ Ես հակառակը կասեի, որ նույնիսկ պետք է խստացվեն ռեկտոր դառնալու պահանջները, որպեսզի ավելի պրոֆեսիոնալ մարդիկ այդ պաշտոնները զբաղեցնեն։ Օրինակ տեսեք, դասախոսների հանդեպ պահանջները խստացվում են, չէ՞։ Հիմա օրինակ դասախոսներից պահանջում են հոդվածներ տպագրել, հեղինակավոր հանդեսներում տպագրվել, սկոպուս եւ այլն, բայց իսկ ռեկտորների ներկայացվող պահանջները իջեցվում են։ Ներեցի գուցե ոչ թե իջեցվում են, այլ հարմարեցվում են կոնկրետ տեխնացոյի։ Իհարկե, դա կարող է լինել, չեմ բացառում իհարկե, բայց ես կարծում եմ, որ եթե մենք դուք ասում եք որակի վրա ազդում է իհարկե, որտեղ մեզ պետք է կրթության համակարգի պրոֆեսիոնալացում։ Եթե եւ այս հարցերը հեշտությամբ կլուծվեն, եթե այդ պրոֆեսիոնալ չափանիշները դնեն, անկեղծ ասած ինձ համար այդ դեպքում այնքան էլ կարևոր չի, ինչպես կընտրվի ռեկտորը, որտեղ եթե մենք դրել ենք շատ լավ սոլիդ չափանիշներ, օրինակ ռեկտորը պետք է լինի իր ոլորտում հայտնի գիտնական, պետք է ունենա մենեջմենթի փորձ, հմտություններ եւ այլն, այ եթե այս պահանջները դնեն, արդեն ի՞նչ տարբերություն հիմա հոգաբարձուները կընտրեն, թե քանի հոգի որտեղից կնի։ Դու դիր բարձր պահանջներ, որպեսզի այդ պաշտոնին հավակնեն այնպիսի մարդիկ, որոնք ոլորտում ունեն մեծ հեղինակություն եւ փորձ։ Սա այս իմաստով ազդում է, որովհետեւ ինչքան մենք պահանջները թույլատրում ենք, այնքան լոյալության, կոռուպցիայի, սեփական մարդկանց առաջ տանելու այդ հնարավորությունները մեծանում են։ Ես սա շատ կարևոր է եւ կուզենայի, որ օրենքը քանի դեռ չի ընդունվել, խստացվեն անպայման բուհի կառավարմանը ներկայացվող պահանջները։ Շնորհակալություն, պարոն Մեջլումյան, խնդրում եմ հարցին անդրադառնանք հենց կոռուպցիայի տեսանկյունից, այսինքն որքանով կոռուպցիոն ռիսկեր ունի նման մոտեցումը թե հոգաբարձուների խորհրդի, թե ռեկտորների ընտրության, կոռուպցիոն ռիսկի մասին թե կարելի է։ Կոռուպցիոն ռիսկ կամ այլ կերպ նաև կարող ենք ասել բարեվարկության ռիսկեր կամ բարեվարկության խախտումներ, իհարկե այս ամեն ինչը քաղաքականացվածությունը չէ միայն ինքնին խնդիր, այլ միգուցե ավելի շատ դրա հետևանքները։ Եվ այդ հետևանքները վերջին տարիներին նաև տարբեր հետազոտությունների միջոցով լավագույնս նկարագրված են։ Քաղաքականացվածությունը բերում է իհարկե ելի նշված լոյալության, այսինքն տարբեր մակարդակների նշանակումներում, բուհի տարբեր ուրեմն կառավարման մակարդակներում, դեկաններ, ամբիոնների վարիչներ, այլ նշանակումներ, կամ նույնիսկ եթե նշանակովի պաշտոն չէ, այլ ընտրությամբ է, բայց միևնույն է, նույնիսկ այդ դեպքում քաղաքական այդ հանգամանքը ազդեցություն է ունենում անձի ընտրության վրա, հաշվի առնելու նրա քաղաքական լոյալությունը, այսինքն ինչքանով է համահունչ այդ պահին բուհում գերակշռող կամ որևէ կերպ ներկայացված քաղաքական ուժի օրակարգին, լոյալ է, հավատարիմ է նրանց նկատմամբ, կարող է ինչ-որ հակառակ դիրքորոշումներ արտահայտել, թե ոչ եւ այլն։ Բնականաբար մյուս կարևոր բանը կրթության որակն է, որովհետեւ կրկին դա էլ բերում է նրան, որ ի հաշիվ նույն լոյալության եւ այլ ուրեմն այսպես ասած զիջումների զոհաբերվում է հաճախ կրթության որակը, այսինքն թե ինչ-որ մի անձ նպատակահարմար է, որ լինի այդ պաշտոնում, պարտադիր չէ նույնիսկ ռեկտորի, այլ բազմաթիվ այլ պաշտոններ կան,
նրա գիտական նվաճումները կամ դասավանդման որակը կամ եւ այլն բնականաբար ստորադասվում են այլ հատկանիշներին եւ դա անխուսափելիորեն բերելու է նաեւ որակի հանգմանը։ Մի խնդիր կուզեի նշել նախորդ հարցերի ընթացքում բարձրաձայնված ուսանողական նաև կառույցների հետ կապված, որովհետև երբ մենք խոսում ենք քաղաքականացվածության մասին, չափից ավելի շատ են կենտրոնանում կառավարման խորհրդի կամ ռեկտորի վրա, բայց կարևոր է նաև ուսանողական մարմիններ կամ այլ կառույցների քաղաքականացվածությունը։ Այստեղ օրինակ մեր հետազոտության շրջանակներ մի հետաքրքիր երևույթի մասին էին ասում, որ հիմա ուսանողական խորհուրդները պակաս կուսակցականացված են նախկինի հետ համեմատած, և դա բերել է նաև մի այլ բացասական միտման, որ ուսանողները պակաս շահագրգռված են ու այդքան էլ ակտիվ չեն այլևս մասնակցում ուսանողական խորհուրդների աշխատանքներին, այսինքն նախկինում դիտում էին դրանք որպես որոշակի կարիերայի կամ կուսակցական աստիճաններով առաջ խաղացման հնարավորություն, հիմա, քանի որ այդ հարթակը կարելի ասել չկա կամ արդեն ավելի չեզոք է, նաև իրենց շատ մոտիվացիան է որոշակիորեն պակասել։ Գուցե այդ մասին ավելի հանգամանորեն Յուրի Մովսիսյանը խոսի, որպես ուսանող։ Ուսխորհորդների մասով հիմնական։ Ուսանողների մոտիվացիայի մասին։ Ես ճիշտն ասած, մոտիվացիան միայն այդ առումով չէի կապի, որ միայն քանի որ կուսակցական կամ ընդհանրապես այդ կարիերայի միտումները հաշվի առնելով նրանք չեն փորձում, այսպես ասած, ավելի ակտիվ լինել, ավելի շահագրգիռ լինել, քանի որ միշտ էլ հիմա էլ եղել են ուսխորհրդականներ կամ այլ ուսանողական նախաձեռնությունների անդամներ, որոնք բացի դա նաև որոշակի այլ նախաձեռնություններով են հանդես եկել։ Հիմնականում այսօր ինձ կարծիքով դա ավելի շատ քաղաքական իրավիճակից է ածանցված, մասնավորապես ես երբեմն, երբ ընկերներիս կամ տարբեր այլ շրջապատներում փորձում ենք օրինակ վերհանել, թե ինչու օրինակ այս բարդ իրավիճակում ուսանողները այսքան պասիվ են և նույնիսկ խնդիրներից խոսելը նրանց համար, այսպես ասած, տաբու է, իմ կարծիքով դա կապված է հիմնական քաղաքական իրավիճակի հետ, որովհետև ուսանողները փորձում են, այսպես ասած, խուսափել քաղաքականացված լինելուց, օրինակ միջև հեղափոխությունը նույնպես այդպիսի իրավիճակ կար, սակայն հիմա առավել, այսպես ասած, վատ իրավիճակ է տիրում այդ առումով, որովհետև կարծես ինչ-որ մի խնդիր բարձրաձայնելու համար, չգիտեմ, փողոց փակել լինի կամ ինչ-որ նախաձեռնությամբ հանդես գալ լինի, դա հիմնականում ուսանողները խուսափում են նրա այն պատճառով, որպեսզի չասոցացվեն որևէ քաղաքական ուժի հետ, որովհետև այսօր եթե տեսականորեն վերցնենք ինչ-որ ուսանողների խումբ ինչ-որ մի խնդիր բարձրաձայնի և փողոց դուրս գա, անպայման երկու կողմերից էլ իրենց մամուլներով, զլմներով կփորձեն սևացնել, կապելով, չգիտեմ, մեկը այսինչ ուժի ներկայացուցիչ է, փորձելու նրանց անցյալը փորփրել։ Հիմնականում ուսանողները այսօր այդ վախը ավելի է շատացել, այսպես ասած, ու նրանք ամեն կերպ խուսափում են ինչ-որ քաղաքական խնդիրներ, նույնիսկ ուսանողական խնդիրների բարձրաձայնումը այսօր, չգիտեմ, ավելի պասիվ վիճակում է գտնում, քան մինչև 18 թվականներ։ Այսինքն, այսպես ճահճային հարմարվողական վիճակ է Բուհերում, որևէ ակտիվություն ուսանողներից, նախաձեռնողականություն, պահանջներ ղեկավարությանը չակնկալենք։ Օրինակ, վերջերս մեր դասախոսներից էլ ինձ հարց տվեցին, օրինակ, ինչու հիմա ուսանողները այսպես պասիվ են, կամ ի՞նչն է խնդիրը, որ այն ժամանակ ինչ-որ իրենց կարծիքով թեթև խնդրի պատճառով նրանք կարող են փողոց դուրս գալ։ Ես դրա հետ համաձայն չեմ, որովհետև ես լավ հիշում եմ, օրինակ 2017-18 թվականին, օրինակ տարկետման շարժումներ, այն ժամանակ էլ այդ շարժման մասնակիցները ինքներս մենք բողոքում ենք, որ ուսանողները շատ պասիվ են, չեն մասնակցում, նույնիսկ իրենց հուզող, իրենց մաշկի վրա, այսպես շան բուհից բուհ էիք գնում։ Չէ, պարզապես ուղղակի մենք այդ հեղափոխական մի երկու ամիսների այդ գործընթացը փորձում ենք համեմատել այսօրվա հետ ու, այսպես ասած, եզրահանգման ենք գալիս, որ այ հիմա առավել պասիվ է, սակայն այս պասիվությունից թույլ միշտ է եղել, ուղղակի դեպքից դեպք ինչ-որ դրսևորումներ է եղել, բայց այնուամենայնիվ հաշվի չառնելով որոշ դրսևորում, օրինակ ռեստարտ նախաձեռնությունը ինքը կարողացավ ինստիտուցիոնալացվել, այդ շարժումը կարողացավ ինքը
վերածել ավելի համակարգային պայքարի, սակայն մինչ այդ ևս եղել են ինչ-որ շարժումներ, սակայն այսպես ասած մարել են, երբ խնդիրը լուծում չի ստացել, այսպես ասած գնացել են տներով ու մոռացել են այդ խնդրի մասին։ Իմ կարծիքով միշտ այս խնդիրը եղել է, մարդիկ նույնիսկ այն խնդիրները, որոնք իրենց են վերաբերվում, նույնիսկ ուսանողները փորձել են միշտ խուսափել այդ խնդիրների բարձրաձայնից, ուղղակի հիմա առավել իմ կարծիքով ճահճային իրավիճակում են գտնում, ինչպես դուք ասացիք, որովհետև այդ վախը, որ ինչ-որ մեկի հետ կասոցացվեն, առավել մեծ է։ Շնորհակալություն, պարոն Խաչատյան, եւ ամփոփելով մեր քննարկումը, ախտորոշումը ստերության հնչեց, դուք ներկայացեցիք իրավիճակը, մեր բանախոսները ներկայացին տխուր վիճակը, որևէ լուծում հնարավոր է ակնկալել, այսինքն ո՞րն է ճանապարհը այս, ասենք այդ բառը, ճահիճը փոխելու, քանի որ գնալով ակնկալում էինք, որ նոր իշխանությունները ինչ-որ փոփոխություն կանեն, բայց ինչպես ասում են, ավելի անհաջող իրավիճակում ենք, քան նախկինում, համեցեք։ Ну, իհարկե կարելի ասել, մենք արդեն շանսը կորցրեցինք, և այս իրավիճակում դժվար թե շատ արագ ինչ-որ փոփոխություն լինի, պետք է սպասել նոր հնարավորության և գոցել նոր ուժերի, որոնք կփորձեն իրավիճակը կարգավորել սկզբունքների, արժեքների միջոցով, բայց ես համարում եմ, որ այս ամենը ըստ էության որոշակիորեն հետևանք են, որովհետև մենք հաճախ խոսում ենք ընտրությունների, ռեկտորի և այլնի խորհուրդների, ուսխորհուրդների մասին, բայց այս ամենը հետևանք են կրթության ոլորտի սխալ ինժեներական կառուցվածքների։ Այսինքն համակարգ ինքը սխալ է կառուցված, խնդիրները ախտորոշված չեն ճիշտ, և արդյունքում, քանի որ համակարգը խեղաթորված է, վերևի մասերում ինչ ուզում անում ենք, միևնույն է, որևէ ազդեցություն էական չի լինում։ Ինչի նկատի ունեմ, տեսեք, այսօր ամենամեծ խնդիրներից մեկը, որ մենք ունենք, հետևյալն է. ուսանողների շատ զգալի մասը լրջագույն աջակցության կարիք ունի։ Ուսման վարձերը թանկ են, Երևանում ապրելը թանկ է, և ուսանողները ստիպված են երկրորդ կուրսից ամենաուշը թերևս տոտալ աշխատել, հատկապես այն ֆակուլտետները, որոնցում սովորում են ավելի միջին խավի սոցիալապես անապահով ուսանողներ, տոտալ սկսում են աշխատել, և երբ որ ուսանողները դասերի հաշվին աշխատում են, արդեն մենք ունենում ենք ոչ թե կրթական համակարգ, այլ կրթության իմիտացիա։ Եվ սա նաև պատճառը, որ ուսանողները ընդհանրապես ակտիվ չեն, հետաքրքրված չեն համասանական առօրյա, որտեւ իրենք զբաղված են։ Իրենք զբաղված են, որտեւ եթե դուք հաշվեք, գումարեք ուսման վարձը, տան վարձը, կոմունալները և ապրելու անհրաժեշտ ծախսերը, մեկ ուսանողին գուցե ամսական 300,000 դրամ գումար է անհրաժեշտ Երևանում ապրելու համար։ Այդ գումարը ոչ բոլորն են կարողանում ստանալ իրենց ընտանիքներից, և ստիպված են տոտալ աշխատել։ Այս խնդիրը մենք ունենք, նորից եմ ասում, և մանկավարժական ֆակուլտետներում, որտեղ հատկապես ընդեղ են ավելի անապահով ուսանողների թիվը մեծ, հումանիտար ֆակուլտետներում, բնագիտական ֆակուլտետներում, և այս իմաստով սա լրջագույն խնդիր է։ Համակարգը այսօր իմիտացիա է, մենք իրականում չունենք, եթե մի քիչ խիստ գնահատեմ, մենք այսօր ցավոք սրտի չունենք բարձագույն կրթություն, ունենք բարձագույն կրթության իմիտացիա։ Եվ քանի դեռ իմիտացիա է, հիմա 5 հոգի կընտրի ռեկտրին, թե 17 հոգի, դա ընդամենը հաճելի է ռեկտրի համար, բայց համակարգը դրանից ոչ մի բան չի ստանում։ Ես կուզենայի, որ մենք այս խնդիրների մասին մտածենք, և ամենամեծ սխալներից մեկը, որ պետությունը արելա վերջին երևի թե 2 տասնամյակում, դրանից առաջ էլ իհարկե լավ չէր բուհերի վիճակը, բայց բուհերին ասացին, գնացեք դուք վարձ հավաքելով ապրեք, այսինքն բուհերը ուղղակի դուրս մղվեցին պետական քաղաքականությունից, և այսօր այս խնդիրը շատ-շատ սուր է։ Մենք ունենք բուհեր, որոնք 90% կախված են վարձերից, սա անթույլատրելի է, այսինքն պետությունը պետք է ավելի ուժեղ միջամտություն անի և փորձի աջակցել ուսանողներին, որտեղ նորից եմ ասում, մենք հաճախ ասում ենք, հա դե լավ, 500,000 վարձ է, այդքան էլ մեծ չի, բայց
չէ՞ որ բաց է 500 հազարից ուսանողը բազմաթիվ այլ ծախսեր էլ անում եւ գուցե ուսանողին տարեկան 3 միլիոն դրամ է պետք, հա, մենք որտեղից այդ ուսանողին այդ 3 միլիոնը եւ սա բերում է արդեն լուրջ խնդիրների, թվանշանները ամբողջությամբ աղճատվում են, հարաբերությունները կրթության որակ ընկնում է, գործատուները բողոքում են շրջանավարտներից, որտեղից լինի որակ, եթե շրջանավարտը ուսման տարիներին դասի հաշվին սուպերմարկետում աշխատել է, որտեղից ինքը մասնագետ դառնա։ Շնորհակալություն, ավելացնելու բան ունեք։ Շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար։ Փաստորեն ստացվում է, որ անթադ սպասման փուլում ենք, որ հիմա էլ կործեցինք, ժամանակը գուցե հետո լավ կլինի, հետո այդ ժամանակն ենք կործնում, այդպես ունենում ենք ոչ գրագետ սերունդներ, կրթական ստերության փլուզված համակարգ և, ինչպես պարոն Խաչատրյան նշեցիք, ունենք ոչ թե բուհական կրթություն, այլ երևի այդ կրթության իմիտացիան։ Բուհերը հակառակ իշխանությունների խոստումների քաղաքականացվում են։ Ներեցեք։ Եթե ժամանակ ունենք։ Այո, համեցեք, եթե ավելացնելու բան ունեք, համեցեք։ Ուղղակի չհասցրեցի արձագանքեմ։ Համեցեք։ Մի ներեք։ Հիմա կրթության նախարարությունը մի գործընթաց է նախաձեռնել կրթության ոլորտում KPI-ների մշակում։ KPI-ը անգլերեն հապավում է, թե հայերեն համարժեքը բացված ներկայացնենք, մոտավորապես կարելի ասել կատարողականի ցուցիչներ կամ առաջընթացի ցուցիչներ։ Իմ կարծիքով լուծումներից մեկը, քանի որ ձեր վերջին հարցը դրա մասին էր, եթե բարձրագույն կրթության ոլորտին և բուհերին կոնկրետ առաջադրվեն ողջամիտ KPI-ներ, կատարողականի ցուցիչներ, դա կարող է որոշակյորեն բերել իրավիճակի բարելավման, այսինքն օրինակ ինչ կարող ենք դրատակ հասկանալ, թե ինչ ենք ակնկալում, ենթադրենք, ինչ գիտական արդյունքներ ենք ակնկալում բուհերից, օրինակ ուզում ենք տեսնել հրապարակումներ աշխարհի լավագույն բուհերում, որ ամսագրերում եւ այլն, ակնկալում ենք, որ գրագողության մակարդակը ենթադրենք ուսանողական աշխատանքներում պետք է ավել չլինի, քան օրինակ 10%-ը, եթե դրանից ավել եղավ, ուրեմն որակը բավարար չէ եւ այդ բուհը լուրջ խնդիրներ ունի, եւ այսպես շարունակ, նաեւ կառավարման հետ կապված KPI-ներ, օրինակ բուհը ինչքանով է կարողացել գտնել այլ ընտրանքային նախբյուրներ, ֆինանսավորման, ռեկտորը ինչ հաջողությամբ այդ խնդիրները լուծել, եթե այդ չափանիշները լինեն, այս դեպքում քաղաքականացման խնդիրն էլ որոշակիորեն կարող է լուծվել այն առումով, որ բուհերը կլինեն հավասար դաշտում, հանրությունը կարող է տեսնել ու ինքը բաց գնահատել, այսինքն տեսնել այդ KPI-ների առնչությամբ այս բուհը, որը ուներ այս խորուրդը, այսպիսի քաղաքական անձինք և այս ռեկտորը ունի հետևյալ արդյունքները, մի այլ բուհ ունի հետևյալը, և դա կբերի բնականոն նաև ինքնամաքրման միգուցե, ինքնարեֆլեքսիայի, մրցակցության միգուցե դրական առումով։ Այսինքն այստեղ կարևոր է այդ հավասար հնարավորությունները և գնահատման նաև չափանիշները, իհարկե ամեն բուհ ունի իր նաև յուրահատկությունը կամ ոլորտային մասնագիտական բուհեր, և դա լավ է նաև այն առումով, որ բուհերը ավելի թափանցիկ ու հաշվետու կդառնան հասարակության համար, այսինքն կերևա, թե ի վերջո ինչ են ապահովել որակի, գիտության, կառավարման և այլնի առումով։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում քննարկում ենք բուհերը հակառակ իշխանությունների խոստումների քաղաքականացվում են ինչու թեման, և մեր բանախոսներն էին կրթության փորձագետ Սերբ Խաչատրյանը, հանրային քաղաքականության ինստիտուտի տնօրեն Ավետիք Մեջլումյանը և Ռեստարտ ուսանողական քաղաքացիական նախաձեռնության անդամ Յուրի Մովսիսյանը, ով այստեղից գնալու է քննության, հաջողություն ենք մաղթում Յուրին, լավ մնացեք, ցտեսություն։